84 պատվար ա կառուցած Հայաստանում, այդ մեր այս փոքր տարածքում, որոնք պահանջում են շահգործում, ֆինանսական միջոցներ։ Մեր պատվարները կառուցված են 70-ական, 80-ական թվականներին։ Պատվարները շահգործման մեջ են արդեն 50 տարից ավելի։ Վերջի պատվարը, որ մենք հանձնել ենք շահգործման, դա Մարմարիկի պատվարն էր 2012 թվականին։ Պատվարների ծերացումը դա համաշխարհային պրոբլեմա է, ոչ միայն Հայաստանի համար։ Եվ մենք պետք է միջոցներ ունենանք պատվարների վերանորոգման, պատվարների ռիսկերի նվազեցման։ Մենք պետք է քաջ գիտակցենք, որ ցանկացած կառույցի սեյսմակայունությունը պետք է համապատասխանի տվյալ վայրում կառուցած շենք շինության կամ որևէ կառույցի սեյսմիկ վտանգին։ Հիմա ցավոք մեր պատվարները կառուցվել են այն ժամանակ, երբ Հայաստանի սեյսմիկ վտանգը ցածր էր գնահատված։ Համայնքների հետ կապված ուսուցման խնդիրը նրա մեջ է, որ համայնքը քիչ է մասնակցում կամ պատշաճ ձևով չի մասնակցում այն քննարկումներին, պատվարի վերանորոգման, պատվարների շահագործման, որովհետև դա կապված է այդ համայնքների բնակիչների հետ, որոնք պետք է ավելի ակտիվ լինեն։ Եվ այդ հարցում շատ կարևոր է ուսուցանել, հա, երիտասարդներին, բնակչությանը, համայնքի բնակիչներին, որպեսզի նրանք իմանան, որ իրենցից էլ է շատ բան կախված։